Քո աշխատանքի բանալին նոր նախաձեռնություն մարզաբնակ երիտասարդների համար ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը Հայաստանում աշխատուժի զարգացման ծրագրով, որը ֆինանսավորում է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը, մեկնարկել է ծրագրավորման լեզուների դասընթացներ։ Ծրագրի առաջին փուլն արդեն ավարտվել է։ Նախաձեռնությունը ուղղված է նրան, որպեսզի երիտասարդները, ովքեր բնակվում են մարզերում, կարողանան սովորել ծրագրավորման հիմունքները, ծանոթանան ծրագրավորման սկզբունքներին, տարբեր լեզուներին և ձեռք բերեն որոշակի գիտելիքներ և հմտություններ։ Շարունակական բնույթ կրող նախաձեռնությունն անվճար է։ Դասընթացին մասնակցել են վեբկայքերի կամ հավելվածների ծրագրավորման տարբեր լեզուներով, ինչպես նաև տվյալագիտությամբ հետաքրքրված երիտասարդները։ 16-ամյա Լարինա Շարոյանը ծրագրի մասին սոցցանցերից է տեղեկացել, մասնակցել և արդեն իսկ հաջողությամբ ավարտել է առաջին փուլը։ Այս դասընթացը ինձ տվեց շատ մեծ հնարավորություն, որպեսզի ես կարողանամ ուսումնասիրել ծրագրավորման թաքնված կողմերը, բոլոր ոլորտները։ Օրինակ, ես չէի կարողանում սովորել դատաբազան, բայց այս ծրագիրը ինձ տվեց, այսպես ասած, հնարավորություն, որպեսզի ես կարողանամ իրան ուսումնասիրել, ու քանի որ ես, այսպես ասած, ստիպված էի նաև այդ ուսումնասիրելու արդյունքում հասկացա, որ ես դատաբազան շատ եմ սիրում, ու հետո արդեն սկսեցի ինքնուրույն փորձել սովորել։ Ծրագրին դիմել եմ աշխատանք գտնելու համար, որովհետև ծրագրավորման ոլորտում եղել եմ նաև մինչև ծրագիրը, բայց գիտելիքներս ավելի խորացնելու և աշխատանք գտնելու նպատակով դիմեցի ծրագրին։ Ծրագրի ընթացքում սովորել եմ տարբեր լեզուներ, ծրագրավորման ծանոթացել եմ նրանց հետ ավելի մոտիկից, քան գիտեի, և նաև ծրագրի սովորելու ընթացքում որոշել եմ հիմնական այն լեզուն, որի մեջ որ ուզում եմ խորանամ։ Նաև մտածել եմ, որ գիտելիքներս այդ ծրագրավորման լեզվի կօգտագործեմ խաղերի ստեղծման մեջ։ Այս պահին նախաձեռնությանը մասնակցում է շուրջ 1250 երիտասարդ Հայաստանի տարբեր մարզերից։ Առաջին փուլը հաջողությամբ ավարտածները կմասնակցեն հաջորդ փուլին՝ բարձրադրվող պրակտիկայի ծրագրին Հայաստանյան որևէ ընկերությունում։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։